Հայաստանում մոլեգնում է գրիպի ատեսակի H1N1 վիրուսի, խոզի գրիպի հարուցիչը։ Ախտանշաններն են ջերմություն, դող, հազ, կոկորդի ցավ, հարբուխ, քթի փակվածություն, արցունքոտվող կարմրած աչքեր, մարմնի ցավ, գլխացավ, հոգնածություն, փորլուծություն, սրտխառնոց ու փսխում։ Հիվանդությունը ոչ բոլոր դեպքերում է ուղեկցվում ջերմությամբ, բարդությունների դեպքում հիվանդը հոսպիտալացվում է։ Ես չգիտեմ դա որ վիրուսն է, բայց հիմա այնքան վիրուս կա, որ չգիտես, որն է H1-ը, որն է COVID-ը, որն է… Не знаю, ничего не могу сказать. Մենակ գիտեմ, որ վատ եմ։ Պարզվեց, որ թոքաբորբ է։ Աջ կողմից հա թոքաբորբ ունեմ, դրա համար հիմա բուժումներ եմ նշանակի։ Ամսի 2-ից ջերմում եմ, մինչև ամսի 7-ը։ Ջերմության մեջ պարկել եմ, ուրախ նոր տար եղավ որ ես։ H1N1-ի հարուցիչը աշնանն է հայտնաբերվել, սակայն լայնորեն տարածվել է տոնական օրերին։ Նույնիսկ մահվան 2 դեպք է գրանցվել։ Մահացածները 35 տարեկան էին, նրանցից մեկը քրոնիկ հիվանդություններ է ունեցել, մյուսը եղել է ռիսկային խմբում։ Վերջին ժամանակահատվածում դիմելույթը կարելի ասել քառակի ավելացել է, եթե համեմատենք դեկտեմբեր ամսվա վերջի 10 օրը եւ հունվար ամսվա սկիզբը։ Հիմնականում դիմում են ջերմության բարձրացումով, հազով, գլխացավերով, ռիսկային խմբեր են համարվում 65 տարեկանից բարձր բուժառուները եւ իհարկե քրոնիկական հիվանդություններով տարապող հիվանդները, դրանք շաքարային դիաբետով տարապողներն են, զարգակային ճնշում, սրտի շեմիկ հիվանդություն, անկալոգիան։ Վիրուսը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով, եթե բարդություններ չկան, հիվանդությունը տևում է 7 օր։ Ախտանշանների դեպքում խորհուրդ չի տրվում ինքնաբուժությամբ զբաղվել։ Պատվաստումը հանդիսանում է միակ կանխարգելիչ մեթոդը, որպեսզի չունենանք բարձր հիվանդացություն, չունենանք բարդություններ, պետք է պատվաստվել։ Գրիպի դեմ պատվաստումն անվճար է, պոլիկլինիկաներում պատվաստվողներ կան, սակայն թիվը մեծ չէ։ Դանգատներ չունեմ, բայց դե գտնվում եմ ռիսկային, այտենց ասեմ, խմբի մեջ, դրա համար գտնում եմ, որ ճիշտ է պատվաստել նա, որպեսզի խուսափենք էլ հիվանդանալուց։ Վիրուսից պաշտպանված չեն նաև երեխաները, առավել խոցելի են մանկահասակները։ 0-ից 3 տարեկան երեխաները, դեկտեմբեր ամսից արդեն մեր մոտ կանչերի թիվը տնային այցերով մանկաբուժների բարձացել են եւ շարունակում են նաեւ հիմատոներից հետո։ Շաբաթվա ընթացքում 5-օրյա աշխատանքային օրերի ընթացքում հնարավոր է ունենան մեր պոլիկլինիկական ծառայությունում 60 կանչ, որը հիմնականում սուրճնչական վարակներով է պայմանավորված։ Հանրակրթական դպրոցներում այսօրվանից դասերը սկսել են։ Վիրուսով պայմանավորված նախակրթարաններում ու դպրոցներում կատարվում են կանխարգելիչ միջոցառումներ։ Կատարել ենք առավոտյան 8-ի ջերմաչափում, չենք ունեցել պայթպահի դրությամբ այսօրվա դրությամբ ջերմող երեխաներ։ Ջերմող երեխաների դեպքում, եթե աստված մի արասե լինում է, մենք ունենք մեկուսարան, որտեղ ֆիլտրում ենք աշակերտին, որ ինքը չշփվի մյուս աշակերտների հետ եւ վարակը չտարածվի։ Աջափնյակի հիմնական դպրոցում առաջին օրը 450 աշակերտից 32-ը բացակային։ Շատ նորմալ դասաпроцеսը ընթացավ։ Իհարկե 32 բացական բավականին քիչ չէ, յուրաքանչյուր դասանում մոտ 2-3-4 բացակա ունենք, այնուամենայնիվ լավ է, որ հիվանդաշակերտները տանն էին մնում եւ վարակի շղթան թերևս այդպես կունենք կկարողանանք կտրել, բայց դասաпроцеսը ընթատելը կարծում եմ արդյունավետ չի, արդեն տոնայից հետո երեխեքը սպասված հաճախեցին այսօր դպրոց։ 5 բացակա ունենք, դասղեկը նախապես տեղեկացված է, 5 աշակերտներն էլ հիվանդ են, դեռ նակում են, ընթացքում էլ տոների ընթացքում էլ են հիվանդ եղել, դեռ չեն ապաքինվել, այստեղ ներկաները բոլորն էլ առողջ են, առողջ եք չէ երեխաները, այս ժպտում են, ուրեմն առողջ են։ Վիճակը թեև մտահոգիչ է, բայց կառավարելի, դպրոցներում արցակուրդը երկարացնելու անհրաժեշտություն առայժմ չկա։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։